դե մի րոպեն, տենց շոկային ինչ որ իրավիճակից, մեղմ ասած, ոչ մի բան չէի զգում, ցավ չէի զգում։ Հարաբերական սենց տնալով, որ թեկուզ իմ շորերիս իմ վրա է կոպիտ ասած, բայց ահագին մարդու վրա, իրանց վրա այրվել է, հալվել է։ Գիտակցում էի, որ ես թեթև եմ բրծել, քան թե մնացած։ Լիքը մարդիկ կային սաղ մեջը, որ այն որ մեկն ասում է ինձ էլ փրկի, մեկն ասում է ինձ էլ փրկի, տենց այդ պահին էլ տենց կրակը են, որ ահա որ վիճակ է, էլի սենց թոնրի նման, թոնրի մեջ որ ֆռում է սենց։ Կասի, տենամ մի քիչ նորմալ վիճակում որ կա, էլի որ կարա սահմանա փրկենք։ Տենց մի հատ պապի ալնում, սենց պատի տակ, պանելների տակ սենց բան արած, կուչուր արած, այդ պապի են եմ սենց բերում պարանը կապում, դե իսկ քաշում եմ, 100 մետրանոց պարան ալնում։